Արցախի Մարտակերտի շրջանից բռնի տեղահանված Ստելա Հայրապետյանը ծննդյան տարեդարձը առաջին անգամ հայրենիքից դուրս է նշում։ Ես այնպես չեմ պատկերացրել։ Մեր ստեղ իմ ծնունդս նշի։ Ես ուզում եմ ընտանս իմ ստոլես, իմ երեխաներու հետ։ Ինչ արած։ Ստանց տացից։ Բայց փարքաստուց երեխաներս սաղ սրմարտող բոլորս միասին դուրս ենք եկել անտառներով, 4 ամսի կան երեխան գրգռներից։ Արցախցիների միջև նոյեմբերի 10-ը առողջարանում տաքսնընդով ապահովում էին։ Մի քանի օր է, դա էլ չկա։ Մի քանի ընտանիք արդեն տուն է գտել, գնացել առողջարանից, սակայն դեռ 47 հոգի սպասումով մնում է։ Եկել ենք քաղաք Գոտայքի մարզ Բյուրեղան քաղաք, մեզ բերեցին ստեղ Արզնի առողջարանում տեղավորեցին և սկզբնական ասեցին, որ 6 ամսով։ Բայց դարձավ այն, որ 6 ամիսը 3 ամիս դարավ, իսկ հետո մի ամիս պահեցին, մի ամիս 10 օր, ու դրեցին փաստի առաջ, ասեցին, շենքը դատարկեք, ձեր հոգսը քաշեցեք, պետությունը մեզ ոչ մի բանով չի աջակցում։ Չգիտենք ում դիմենք, չգիտենք ոնց անենք, կա երեխաներ մեր շենքում մեզ հետ ապրող։ Եթե իմանանք 6 ամսով չլինում, հենց սեպտեմբերի մենք տուն կճարենք 50-80 հազարով, թե Բյուրեղավանում, թե Արզնիում, այսպիսի պրոբլեմի դեմ չենք կանգնի։ Արցախից բռնի տեղահանումից հետո մի քանի ընտանիք, շուրջ 60 հոգի, ժամանակավոր կացություն է գտել Արզնի 1 առողջարանում։ Արդեն մի քանի օր է ընտանիքներին տեղեկացրել են, որ պետք է լքեն մասնաշենքը։ Չգիտեմ, ուր գնանք։ Տները ահա որ գներարժեն, որի 200-ից սկսում է ու բարձրանում է, սկզբնական ուզում են 2-3 ամսվա սկզբնական գումարը ուզում են, չկա, այդ գումարը չունենք որ տանք, չգիտեմ, ոնց անենք, չգիտենք որ գնանք, 10 հոգուց բաղկացած ընտանիքը որտեղ վերցնեմ, որտեղ գնամ, տեղ չունեմ։ Սիվիլնետը կապվեց նաև Կոտայքի մարզպետարանի հետ, որտեղից մեզ փոխանցեցին, որ Կոտայքի մարզի հյուրանոցներում, հյուրատներում տեղավորված Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին 6 կամ 3 ամիս մնալու կամ այնտեղից դուրս գալու առնչությամբ Կոտայքի մարզպետի աշխատակազմից ոչ ոք նախապես ժամկետ չի ասել։ Խոսքը հիմա վերաբերվում է այն անձանց, որոնք օգտվում են կառավարության մասնավորապես 40+10 բնակարանի վարձի և կոմունալների փոխհատուցման, ինչպես նաև կառավարության կողմից առաջ չարկող այլ ծրագրերից։ Նրանք բնականաբար պետք է տեղավորվեն վարձակալված բնակարաններում, ֆինանսավորում ստանալու նպատակով։ Մինչև նոյեմբերի վերջ ընտանիքները պետք է ազատեն առողջարանի մասնաշենքը, սակայն պարզ չէ, թե որտեղ պետք է հաստատվեն։